կարծում, ինչ կլինի Հայաստանի հետ, եթե ընդդիմությունը գա իշխանության։ Ավելի վատ։ Ինչու՞։ Որտեւ այս վերջի ժամանակաշրջանում այս կառավարությունը բավականին բարեփոխումներ է կատարել, լավացրել, նոր օրենքներ է ընդունել, թոշակների ավելացում, աշխատանքի բարելավում, աշխատատեղերի ստեղծում։ Իսկ այս եկողները ոչինչ չգիտեն եւ հանկարծ մտածում ենք, թե գալու են եւ մեր կյանքը լավանալու է։ Ոչ, սուտ է։ Սա է լինելու, եթե թողնենք, որ այս կազմը մնա, սա ավելի ճիշտ կլինի եւ մեր բոլորի համար դա ճիշտ է, փորձ են ձեռք բերել։ Ուղղակի վարչապետը պետք է մի քիչ զգույշ լինի իր ելույթներում, իր խոսքում։ Այսինքն դուք կողմ չեք, որ ընդդիմությունը գա իշխանության։ Չէ, ես ընտրելու եմ նոր հին կազմը։